Շատ լավ է, որ ուսումնասիրում եք իմ Facebook-յան էջը, ողջունում եմ, ահագին բաներ կսովորեք, հետագայում ձեր պրոդյուսերության համար նաև պետք է գա, նաև նշեմ, որ իհարկե հնարավոր է դուք լավ պրոդյուսեր եք, բայց ձեր պրոդյուսերը բավականին վատն է։ Տեսեք, դուք ուսումնասիրել եք իմ Facebook-յան էջը և ցիտատ եք մեջբերում, այո, ես այդ նույն կարծիքին եմ, իմ սկզբունքները երբեք չեմ փոխում, և երկրորդ, թուրքերեն բառը օգտագործելով դուք վաստակում եք, հայատ բառը օգտագործելով վաստակում եք ձեր հանապազօրյա հացը, ձեր երեխաներին եք պահում ու մեղադրում եք ինձ կամ իմ աջակիցներին թուրքական կամ ադրբեջանական լինելու համար։ Կարծում եմ հայ տղամարդուն վայել չի, նախ պետք է Պարոն Մինասյան, բայց ձեր մի րոպեն լրացավ։ Պարոն Մխիթարյան, դուք հիմա չեք ասել, դուք խոսեցիք։ Ձեր արածը Պարոն Մխիթարյան, ներողություն, պարոն Մխիթարյան։ Մի րոպե, մի րոպե, չեղավ։ Որակումներ մի տվեք տղամարդուն։ Հանգիստ, հանգիստ, հանգիստ։ Մի րոպե։ Հանգիստ, Պարոն Մխիթարյան։ Հանգիստ։ Այսօր այս քաղաքը Պարոն Մինասյան, մի րոպե։ Պարոն Մխիթարյան։ Այսօր այս քաղաքը տղամարդուն վայել ինչ էր։ Պարոն Մխիթարյան, ներողություն, պարոն Մինասյան, ներողություն, ներողություն։ Ներողություն, պարոն Մինասյան։ Դու տղամարդուն վայել Պարոն Մխիթարյան, պարոն Մխիթարյան, հարգեք, դուք ստորագրել եք հարգանքի թուղթ։ Պարոն Մինասյան։ Պարոն Հայկ,